Բարև ձեզ ժողովուրդ, եթերում նորից գդիկ շոուն է, այսօր կանադառնանք էլի աբարանցի նորոյի բոցերին, անցանք առաջ. Արա Թոմասիկ, նատուրը երեխա վախտ, որ աբարանցու անեկդոտ էին պատմում, նատուրը իմ մոտնես տպավորություն էր, ոնց որ աբարանցին մի հոգի է։ Հա դու միշտ ես տենց աբարանցի եղել են, ո։ Խիայ կտծրած, չէ իրուզի յանի աբարանցի լեր, չէ։ Նա իշկան հայտնի մարդիկ կան, օրինակ լֆիկնա, նորոնա աբարանցի, էլով կա։ Դու ես։ Դեբիլ, ես աբարանցի չեմ։ Հա դու հոգով ես աբարանցի, բերո ջան։ Բա դու կարաս ասես օրինակ, աբարանցի նորոնա ամենաշատ ինչ ա սիրում ուտի։ Չէ։ Իշլի քյուֆթա։ Բա դու կարաս ասես աբարանցի նորոյի տղեն, որ եկել էր Երևան, ուզում էր վարձով ապրել, որտե՞ղ էր ուզում տուն վարձով վեգալ էր։ Չէ, որտե՞ղ։ Բանգլադեշ, Արեշ։ Բա դու գիտես խի աբարանցի նորոն բակ էր պահում։ Չէ խի, որ ոչիլների իշնեն բակ խաղան։ Բա դու գիտես աբարանցի նորոյի սիրած գույնը։ Չէ, որն է։ Լավագույնը, կամ էլ նվազագույնը։ Բա դու գիտես աբարանցի նորոյի սիրած շորը որն է։ Չէ, որը։ Տեղաշորը։ Բա դու գիտես աբարանցի նորոն դեղցին ինչ ասում։ Չէ, ինչ։ Զամշից խնձոր։ Աբարանցի նորոյին ասում են ակունա մատատա, ասում ակուլան մամատա։ Ես աբարանցի նորոյին ասում են չհասած ծիրանին ինչ են ասում։ Ասում են ցոգոլ։ Ասում են բա չհասած զեյթունին ինչ են ասում։ Ասում են ռայկոմ։ Ես աբարանցի նորոյի տղեն Անգլիայից հետ է գալի, նորոն հարցնում, ասում է՝ տղա ջան, ոնց երգիրեր, լավ տեղեր թե չէ։ Ասում է՝ տո այ պապ ջան, նենց զարգացած երգիրա, որ դաժե 4 տարեկան երեխեն վարժ անգլերեն է խոսում։ Ես աբարանցի նորոն գնում է կոշիկի խանութ, տենում է կոշիկի գները, ոբշեմ 8000-ից նորը սկսում է, էլի։ Եթե մայս 4 պեկի երեխեքի կոշիկներն են, այն տենում է 2000 դրամ, 2500 դրամ, բան։ Մոտիկանում ես վաճառողին, ասում է՝ «Քուր ջան, ինձ ես երեխու կոշիկի 41 համարից տուր էլի»։ Արա ես աբարանցի նորոն ու լեննականցի մկոն իրար հետ եթում են անտարսունք ավքելու, մեկել ես նորոն գորում, ասում է՝ «Մկո», ասում է՝ «Արի արջ եմ բռնել», ասում է՝ «Ծո դրան բաս թողդիկ, վտանգավոր է», ասում է՝ «Տո ես թողել եմ մկո ջան, ինքը չի թողում»։ Ես աբարանցի նորոն ավտոյով ոպշում Սևանի տարասով գնալու ցալում, մեկ էլ վերևը կարդում է գրած ալլում պլակատի վրա՝ «Քեզ տանը սպասում եմ», ֆռում հետա գալի տուն։ Ես աբարանցի նորոյի թոռանը հարցնում, ասում են՝ «Ձեր մոտ մամուլը ազատ է»։ Ասում է՝ «Դե հա, որ պապուլը տունը չի լում, մամուլը լավ էլ ազատ է իրան պահում»։ Աբարանցի նորոն ասում, արա սկլերոզեսի շլավ հիվանդություն, ասում է՝ «Խի ախպեր», արա ասում է՝ «Հա, ոչ մի տեղը չի ցավում, համ էլ անընդհատ նորություն ես լսում»։ Արա ոչմ է, շինարարները տանում են աբարանի մեջ տեղը, մի հատ վերամբարձ կռունկ են դնում։ Արա ես աբարանցի գալի, նայում, նայում են, չեն ժողում էլի ես ինչա։ Եթում են ես աբարանցի նորոյի հորը, ասում են՝ «Կյանք տեսած մարդը տարիքով, բերենք կիմանա ինչա»։ Արա եթում սրան ճարում բերում են ոպշմ, եսի չալիքով կոպալով հազիվ մի կերպ գալի, ասկում է տեղ աչից նայում է, ձախից նայում է, տակից նայում է, այն մի կողից նայում է, գալի չալիքով տխտխցնում է, ես երկատների սենց անում։ Չգիտեմ իշկե ընթանի է, բայց հաստատ զատկած է։ Ես աբարանցի նորոյի տղեն գալիս է Երևան, ոպշմ եթում է Վարսավիրանոս, Վարսավիրը ոպշմ ճշտվում է, որ աբարանցի նորոյի տղեն է, Սմախտը ես մետ հարց եմ տալի, եթե ճիշտ պատասխանես, մազերը ձրի կդրում եմ, ասմա լասը, ասմա նայ, իմ հորիցա, իմ մորիցա, տղայա, բայց ես չեմ, ովա, որա մտոցում, մտոցում ասմա աղպեր, չգիտեմ նատուրի, ասմա աղպեր ասա, մազերը կդրում է, փողը վեգալում է, ոպշում եսի հետ այդում տում, որը կանչում ասմա պատնետ հարց եմ կարաս պատասխանես, ասմա լասը տղա ջան, ասմա իմ հորիցա, իմ մորիցա, տղայա, բայց ես չեմ, ովա,
Ale Szabaranci Noron metacom, azt mondja, csak tagadjon Simaca, hova? Azt mondja, jesszett csak idej, ére van, mert vársz, amit kell ide áhperne. Szabaranci Noron, mert limonkája, kettőm narnak. Pérum atun, vopsom, kicsom ez pégyi meccs, talubek a palma adrbejjan ilyen. Nekem zarrive ellom ez. Limonként találkozom ezt a tóna belcenem azok. Szkalik ne szóma ez színcsári ráj márt, azt mondja, tól lesz szósz, azt mondja, ez volna ez kámban a sztélev dupát kér, azt mondja, ez ima adrbejjan incsa ellé. Szabaranci Noron, első virán azt a céthalú szállom, nekem déva barnama. Azt mondja, ez a egy kuszítél útelőem, azt mondja, becsik ez bic első kutem. Úsz kiszuma ez első útel arra, ez Noron nájma ellesz első volt a tánja velő percenum, vopsom kis percenum bab. Nekem ez már a dévgyan, azt mondja, gól ez kezbic ínz útel, elé első cserházkan, egy tánjak nere csertén, azt mondja, hisz kezbic is csikére. Ez majd debil, vol kezd demic útel, első kfajmelk páhner. Szabaranci Noron, genoma átam, na buzsim ott átam, a khásom percenum a hét a gali. Tagan arsztam azt ma, pap azt ma, elé átam a cávom azt ma, én simanam, tagadjan manac átam, na buzsim ott csigiden. Ale Szabaranci Noron, ellom lesztem a gázel. Ez gázel is jó, úrta szere náskineri ott is gelúsíten ellom elé. Forma meg azt ma, ach peres, azt ma náskineret pohom ez. Noron forma azt ma, ach per, najac incsi hét. Szabaranci Noron, hára van a mérnöm, tág van a csétum. Ezt most hára van a gáliaszom, ahpil eszem, hára van a ter mérnöm, aszem, hicsi genetik tág van a. Ezt ma ahpil, ámot csalni ártel, vori az mérnöm inka gálu, ja? Szabaranci Noron, kengám vercum tánom a hortún. Forma vol hét, ete ezt szánernő zolkás neszem, mint a tagadjan eszem, de kengát hicsi ezt tánom. Azt mondja, Jézus, meg kiszáner kutárikana, cseh volámos nácánk, azt mondja, ha, Jézus, mert azt mondja, imádik harrasztom csorsztárikana, ugye kiszáner kutári, elj eszem pálom, azt mondja, ha, azt kicsem, azt mondja, imád zelertna, berelem volt pályák. Szabaranci Noron, kartucián, gétucián, náharalucián, a démum agerom, azt mondja, azt kicsánk, vol ere van, ábarán csámpi, vrit, tájbu, beni, tárere, vol berecik, tégadrecik, azt mondja, eti szó vol, ecink, percánk, emel, sáten, chantrum, bázma, pakma, nágrim, szakaderek, elé. Ale Szabaranci Noron, Cságucsov górzánelú cállom, volt cállom, Cságucsov hapom a bútmátim, ez bútmát a úrruma, úsz kiszom a menet, az máterivel a kájfavat ellene. Ale Szabaranci Noron, vopsom ellom a autobusz, angéros na tenom. Azt ma, ah, peres, úrduc ez gális. Azt ma, abaránic em gáli, bad úr ez genom, azt ma, jeszel abaránem genom. Ez másodnő sofőrre Szabaranci Noron inger nálom. Isten neztem a másodni vopsom, ez sofőr nesz mák pedicsi vopsom, normala. Nyúl ez Szabaranci Noron pogasztatsa cállom, máshatavartsztatsa cállom. Térum a érkvát tomsz a sztánom, ala azt ma deicsi el, ala azt ma cse érkvát vége leszánkam. Ez sofőrre sztánom, azt ma bár ne kóma mara. Azt ma misd zeli ezt ára bere, ah, bere szánkam el, jeszem kóteg a sztánom, nem nyúsz a sztánovként kis lesz. Szabaranci Noron, ettől már sokat szunkat szállom, írek tesz, aki szunkat derácsallom. Nekem gálé azt mondja, ez szunkat én csárzsi, azt mondja, hogy nekem 1000 derám. Azt mondja, hogy ez meg, azt mondja, hogy kilón 1200 derám. Azt mondja, hogy ez nyúsz, azt mondja, hogy kilón 200 derám. Azt mondja, hogy bárki azt mondja, hogy zsán, azt mondja, hogy áper, volom, vete, veti, tóna vora. Ale ez dévom, ettől már Szabaranci Noron, ez túl, ez Szabaranci Noron, én útom a... Forma Szabaranci Noron kanga nautum, forma Szabaranci Noron tagu nautum, meke forma smara na viskan karelianu imbani cutel. Szabaranci Noron kanga ed ellum etumem balet na elu. Ez balet ez kisuma keseri ceskani ke kenum a vopsum. Gertsum zártum a smai mart ez balet a parca vestencel kena bancha askeca. Noron asuma, to aikanik dugidez ez pan askeca asuma, bajc halal eret ahtchkan asuma chi. Asuma tesa vor kena cair asuma sakh par voti thathedi varai aparel vor chartnan asuma. Szabaranci Noron matna ma khanut asuma kurjan malkain zamon ture linzi asuma voriz asuma de joki hasas neristur. Szabaranci Noron, arztom azt mondja, akkor hisz vád verabervom kész sarjapátok mártkánc. Azt mondja, láve manom, bachja nincs sarjapát elő. Mikhozkov eszkána zsolavúrt, csenk moránom bázsan ortagervel, úgy csenk moránom szekmel lájk. Tegyek azt nek nájem mi bán, vagy sát sutov,
Երևի գբացվի մի հատ նոր ալիք հդիկ շոուի, որ ոչ թե կլինի ցենզուրա այս դուրսում, որ 18+, այլ բոլորը կլինեն 16+ տարբերակով։ Ինչի համար, որովհետև ուզում ենք ավելի հասանելի լինի և կանանց, և երեխաներին, և բոլորին։ Այս ամենի ինչ ուղղակի պլանավորվում է, դեռ չգիտենք երբ կլինի, բայց լինելու է։ Ամենայն դեպս շնորհակալություն, հաջողություն։